Բարի օր, սիրելի հետևորդներ ջան։ Աշխատանքից նոր եմ եկել։ Կոֆեն դնեմ, եփվի։ Ժամը 6-ի կողմերն ա, եթե կուզեք, միացեք իմ կոֆեի ժամին։ Մի շատ կարևոր գործ պետք է անեմ։ Տեսա, որ բաժակս չեմ բերել և բաժակս էլ բերեցի։ Հիմա ասեմ, թե ինչ կարևոր գործ պետք է անեմ, սիրելի հետևորդներ ջան։ Նախքան այդ որոշ բաներ կա տեղավորեմ, իմ սիրելի հացն եմ բերել, հարևան գյուղի ֆռի հացն է, քարի հաց է։ Եվ շատ համով է։ Երբեմն էլ էս հացից եմ օգտվում։ Եվ մածուն։ Մինչև գործի գնալս շատ մի համով ճաշ եմ եփել, որը պիտի մածունով վայելեմ, գուշակեք, թե ինչ ճաշ կլինեմ եփած։ Կալինինոյի մածունն ա, սիրելի հետևորդներ ջան։ Սա նույնպես շատ եմ հավանում։ Ինչպես որ պանիրն եմ հավանում, կարագն էլ ա լավը, դեռևս ունեմ։ Եվ այստեղ դեղորայք եմ գնել, հենց այդ կարևոր գործը անելու համար, սիրելի հետևորդներ ջան։ Սրան ասում ենք տոթի դեղ, բայց թե իհարկե ինքը իր քիմիական անունը ունի, անկեղծ չգիտեմ, սա քիմիական դեղ ա, թե բնական դեղ ա, ասեմ, որ թունավոր չէ, և շատ սիրուն լցնում են, կարող եմ այսպես տոպրակին ձեռք տալ։ Այսքանը 10 լիտր ջրի համար ա, սիրելի հետևորդներ ջան, որը պետք ա սրսկեմ կարտոֆիլի թփերին, խաղողի վազերին և իմ նոր դրած պամիդորի շիթիլներին։ Բայց ուզեցի անպայման մի հատ կոֆե եփեմ ու նոր միայն այդքանը անեմ։ Ճաշը որ եփել էի, ջան, էս ինչ լավն է, բայց մի հատ կոֆե, որը արդեն եփեց։ Քանի որ նոր եմ տուն եկել, հագուստս փոխել եմ և ուզում եմ շունչ քաշել ու նոր այդ գործը անել, սիրելի հետևորդներ ջան։ Դրսում մնալ, կարելի ասել, անհնար ա, օդ չկա շնչելու։ Գոնե տանը պատուհան ենք բացում, դուռ ենք բացում և թեթև սկվազնյակ ա լինում և շնչելու համար հեշտ ա լինում մեզ։ Ես իմ սիրելի վայրում։ Դիմավորում եք ինձ, հավիտներ ջան։ Խոտը կերել եք, ջուրը խմել եք։ Չոփերն ա մնացել։ Այդ կարևոր գործը ինչքան էլ կարևոր, պետք ա նաև հավերիս ցորեն տամ։ Արդեն այն մեծ բոչկից եմ ցորենը հանում, այն մի բոչկ են հատել ա։ Այսպես կարմիր գլգլան ցորեն եմ տալիս։ Բուս անեմ, ինգա թրդռակ։ Եկեք։ Բանտարկել եմ ձեզ։ Բայց շատ ժամանակ չկա։ Եկեք։ Ինչքան ուղղացած հերիք ա։ Լավ կերեք, կպկտալեք։ Բայց թե ուր ա, ձու չեք հագնում։ Հանգստանում են հավերս, թե հլե էս ինչ ա, չգիտեմ։ Մի հատ ջանը լավն ա, մի վախի, չես վախում։ Շորս որ փոխում եմ նոր գալի, շատ վաղ դրանից էլ են հուշտելում։ Ջուրը դեռ մի քիչ կա, էս շամ հիմա մի րոպե տենամ։ Կա ոչ, կա ոչ, այ ոչ ու փուչ, ասում ա, կա ոչ։ Ձու չի կա։ Էս էլ էս։ Երեկ երկու հատ էին ածել, էդ էլ պհեցի էդ ճաշի համար, սոր էլ մի հատ էլ ա, կա ոչ։ Տոթը խեղդում ա, մին անձրև ա, մին վառող արև ա, մին տոթ ա, հավը մեղավոր ա։ Ինչքան էլ ուզում ա, ես իրանց բողազը կուշտ պահում եմ, դե գիտեք էլի, սիրելի հետևորդներ ջան, կանաչը կանաչին, ցորենը ցորնին, ջուրը ջրին, ինչ ասեմ, ես իրանց ապահով պահում եմ, բայց կենդանի են էլի, կամ հանգստանում են, մի պահ դադար են առնում, կամ էլ կարող է այդ եղանակային պայմանները իրանց վրա ազդում ա, բայց եթե լա մի կռանը կենա, է, մի քշեր վա միջին, որ տենակ ինչ այլել է, կարտոշկի սեն սիրուն դաշտը, էսա գնանք շանց տամ։ Եղանակն էլ էտա, էն սիրուն կապույտը, փագա, գիտեմ ոչ էս ինչ ռանգի ամպեր են հավաքվել, օդը խեղդում ա, կանգնած տեղը մարդու շունչ ա կտրվում։ Ես պատրաստվեմ, այդ տեղը բաց անեմ, որսերս կեմ։ Հավերս կուշտ են, այս պահին խոկ չեմ տալի, քանի որ այս պահին ամենակարևորը այս տեղի սրսկելն ա։ Այս բանկի միջին տին բաց անել, սիրելի հետևորդներ ջան, ջուրն էլ ստի ա, հեսա կմիացնեմ, կչափեմ, 10 լիտրը կլցնեմ, բայց մի հատ սկզբում այս տեղը պետք ա ջրով բաց անեմ։ Ինքը դեղնական աչավում փոշի ա, հեսա։ Էս միշտ պատրաստի պահում եմ, իրա փայտիկը, իրա բանկեն։ Այսինց։ Փոշի դեղ ա։ Թեթև ծանր հոտ ունի։ Էսա մի հատ ջուրն էլ միացնեմ։ Մի հատ ջուրը քիչ լցվի, մինչ որ դեղը բաց անեմ, դեղը մինչևը կլուծվի։ Պարտադիր պետք է այս դեղը լավ լուծվի։ Հեշտ լուծվող դեղ ա ինքը։ Շատերի ծանոթ կլի, ով որ սենց գործեր անում, բաղ ու բաղջի գործեր։ Քիչ էլ։ Շատ ջրում ավելի լավ ա, էլի։ Այս դեղը կլցնեմ, հետո նոր կչափեմ։ Էս էնա մի լիտր։ Հետո կլրացնեմ տեղը, կդառնա 10 լիտր։ Մինչև ինքը ավելի լավ կխառնվի, մի հատ շանս տամ իմ պամիդորնին, որ երեկ եմ դրել, տենանք ինչ վիճակի ա։ Այդ հիվանդությունը, որ բույսերը վարակվում են, որին մենք շատերս ասում ենք տոթ, այդ տոթ վախտը մենք էլ ենք վատ զգում, շունչներուս կտրվում ա, օդը հերիք չի անում։ Պամիդորի միջին հատուկենտ կա, սևացել ա, սևացնում ա ու չորացնում։ Մի հլա գնանք։ Էն օրին տեսնել եմ լավ, կխանել, պլպլում ա։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, մի քշեր վա միջին, հլա տեհեք, թե էս ինչ ա ելել, էս վերի շարքը, ներքևը ոչինչ, ներքևը դիմացել ա, բայց ոնց որ նայ, էն կուռն էլ ա վարակվել, հա, էլի, ինդ էլ ա վարակվել։ Իսկ էն ինչ որ էս վերի կուռն ա, եթե կհիշեք, երկու տեսակի կարտոշկա էի ցանել, մի քշեր վա միջին, այ սենց խշխշունն ա անգել, սևացրել ա թփերը։ Հլա դեսը մտիկ արեք, տոթը էս ա։ Նենց ա, որ աչկաթող չեմ արել, սիրելի հետևորդներ ջան, էն մի օրը ազատ էի, սոր էի գործի, ասի աշխատանքից հետո կգնամ, այդ տեղը կառնում, կբերեմ, կսրսկեմ, նույնիսկ ծաղկացել կա մեջները։ Մի խոսքով, էս մի տեսակի կարտոշկեն, ուրեմն դիմացկուն չի, էս հոլանդական երկար կարտոշկի տեսակն ա, իսկ էս մի տեսակը գերմանական կլոր, մի քիչ երկարոտ, հանել եմ, արդեն գիտեք։ Բաղ ու բաղ չես։ Երևում ա տանձի բերքը արդեն սիրում։ Ինչ էլ էլա, էլ էլ մի քիչ տրամադրություն փոխենք, սիրելի հետևորդներ ջան, ահա մոշահավը թռավ։ Բարև, բարև ձեզ։ Ինչ կա, բան ես ասում։ Բան ես ասում։ Ա, եղավ։ Հա, սիրելի հետևորդներ ջան, էդ էլ տենց։ Թուզը ոչինչ, լավ ա, փառք Աստծո, ոչ կառալյոկին ա տոթը տանում, ոչ էս տան ձենուն, տոթը մենակ էս շրջանում կարտոշկին ա տանում, կարտոշկի թփերին, ու եթե բրախ ենք, լրիվ կարա ոչնչացնի։ Էй հա, արդեն դեղը լուծված կլի, հլա բերեմ, սրսկեմ, գոնե դեմը առնեմ։ Օշի թփերը լավն են, փառք Աստծու, սրանց տոթը տանում չի։ Սիրուն ծաղկած են, հեսա, ինչքան սիրուն են։ Գնանք պամիդորն էլ տենանք, որը լավն ա, որը լավը չի։ Ոնց կենամ ստի։ Շարքե շարք, ես սենց մտիկ եմ անում։ Էս մի շարը լավն ա, բայց այդ լավը շատ փոխաբերական ա, որ ես ասում եմ։ Նայ, մենին խղճացրել ա արդեն, տուկատը արդեն երևում ա։ Այ ներքի շարումը իրար հետ նա հրեն ճլորացրել ա։ Հեռացնեմ տես աղցիկը։ Ջրածս դեռ խոնավ ա։ Այ պամիդորի տոթն էլ էս ա, սիրելի հետևորդներ ջան, մոտիկացնեմ։ Տենում եք, որ սևացրել ա։ Էն մինը արդեն вообще վեր ա գցել։ Էն մինը էլի վեր ա գցել։ Այսինքն էն էլ խորքային ա։ Էս մինը վերևիցն ա կպել։ Էս էլ ա սայ, հա, էս էլ ա սևացել, թու հա։ Դե տեղը սարքել եմ, էտա արագացնեմ արդեն։ Լցնելուց առաջ մի հատ էլ պետք ա պարտադիր խառնենք, քանի որ ինքը նստվածք ա թողում։ Մի արդեն ինքը լավ խառնվել ա։ Սիրելի հետևորդներ ջան, ասեմ, որ էս տեղը պետք ա ռգնեց փչենք, էլի։ Սրան էն ուժեղ արևին չի կարելի, պետք ա հովն ընկած ըլի, որ նոր փչենք էս տեղը։ Այս թե ուր ա հով, տոթ ա։ Թանձրացել ա։ Հիմա սենց բան կեն տակը տամ, ջուրը լցվի, չափեմ, 10 լիտրը թմամ եմ։ Հետո տանեմ սրսկեմ։ Էս երկու։ Էս երեք։ Էս էլ չորս։ Էս էլ հինգ։ Դեռ էլ կա, բայց գնամ ավելացնեմ։ Էս միտներս պհենք, որ ուստի 5 լիտր լցրել եմ։ Գնամ ջուր բերեմ։ Ջուրը լցրի։ Էդ 5 լիտրն էլ լրացնեմ, հետո սկսեմ գործս։ 10-րդը մի քիչ լցնեմ, քանի որ այն մնացածներին բանկ են լիքն եմ արել։ Լիտրա չափը մոտավոր պհեմ, էլի։ Շիթիլին սոր չեմ ջրելու։ Եթե ջրեմ, կվնասեմ։ Մի չգիտեմ, առաջ գնամ կարտոշկի թփերին սրսկեմ, թե սրանց։ Ցողի վրա պետք ա սարքեմ, քանի որ պամիդորնին պուճուր են, առաջ սրանց միացնեմ։ Տնամ ցողի վրա ա։ Չէ։ Այդ երկար ցողն էր, ինձ կարճ ցողն ա պետքը, որ պամիդորները սրսկելու մա պետք ա ցողը կարճ ըլի։ Ահա։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, սկսում եմ պամիդորներից։ Այս եղանակում պետք ա սրսկեմ։ Նույնիսկ որ տարածքը ցողվի, էդ էլ ա լավ։ Որը որ արդեն տոթը կպել ա, չգիտեմ, կվերականգնվի, թե չէ։ Այն կողքինն էլ ա, նա, էն էլ ա, էս էլ ա, էն էլ ա, մեջը մտել ա արդեն էլ էդ ցավը։ Այս կողքինը вообще ա վերացրել։ Տես աղցիկս ցածր եմ դրել, որ արածս գործը տենա։ Սա և ստյանը вообще աղանձվել ա։ Էն էլ, նա, ինձ էլ, ինն էլ։ Այս է դեմը կառնունք։ Ստել կա, պլյասել չկա։ Պամիդորնին սրսկեցի, բիբարնին էլ սրսկեցի, պետք ա որ բուժվեմ։ Ստի զգուշ անց կենամ, ուղամնին չկոտրվի, շատ թուխ ա ինքը։ Քանի որ այս կարճ ցողի վրա ա, լա մի հատ սենց մոտիկները տենց ցող են։ Այս մոտիկին սենց սրսկեմ, հետո արդեն երկարի վրա կդնեմ։ Ոնց է մի քշերվա միջին ցավը մտավ մեջը։ Արդեն երկարի վրա եմ միացնում, սիրելի հետևորդներ ջան, պտտում եմ էս, ու արդեն ինքը մեխանիկորեն երկար ցողի վրա ա գնում։ Մի հատ փորձարկեմ։ Ահա, 5 մետր ցողում ա։ Չէ, ես սենց ձեռս տարուբեր եմ անում, աջ ու ձախ եմ անում, որ այդ շիթերը լավ տարածվի։ Հավերս էս ձենիցը վախեցին։ Մուղամը հանկարծ չվնասեմ։ Էդ աս ինչ էլ էլ ա։ Բերեմ էս մի կուռը, որ էս կայնամ անց կենամ, էլի։ Կամ էս վերերից սրսկեմ։ Քարերի վրա դնեմ էս ամանը։ Որ ինձ էլ հասցնեմ։ Լավ ճպճպալ է, սրսկեց։ Ինքը սպիտակ լաքաներ ա թողում, սիրելի հետևորդներ ջան։ Ստի ես զգում եմ, որ դեռ մի 5 լիտրը կլի, էս էլ խաղողի վազերին, նույն եղանակով։ Այ, լավ, ինձ հաց դնեմ։ օգնի, էլի դեմը առնի։ Շատ նեղվեցի, անկեղծ սիրելի հետևորդներ ջան։ Ինչքան փարթամ էր աճել ու մի քշերվա միջին սևացավ, խշխշում ա։ Բայց թե ոնց որ հույս կա, էլի, հույսը վերջում ա մեռնում։ Խաղողի վազերը, որ պետք ա սրսկեմ, նրա վրա ցավի նշաններ չկա։ Ընդհանրապես խաղողի վազը սենց մի հատ այս դեղերը սրսկելու օրենք ունի, էլի։ Մի հատ, որ ողկույզները կոկոմած ա, կոկոմելուց առաջ, մեկ էլ որ ծաղկում ա, ծաղկելուց հետո։ Բայց սենց մի հատ խորհուրդ ստացա ես այսօր, որ կարամ նաև խաղողի վազերին սրսկեմ ծաղկած վիճակում։ Սա ինքը վնասակար չի և նույնիսկ օգտակար ա, սիրելի հետևորդներ ջան, դրա համար եմ խաղողի վազերը նույնպես սրսկում, քանի որ կոկոմելուց առաջ սրսկել էի ու պետք ա մեկ էլ ծաղկելուց հետո սրսկեի, բայց այս ընթացքում, քանի որ եղանակը սենց տարուբեր ա, չենք իմանա, էլի, մեկ էլ տեսար, հենց տեն ծաղկած վիճակում խաղողի վազի մեջն էլ մտավ էս անդեր ցավը։ Դրա համար զգուշանալու համար ինձ խորհուրդ տվեցին դեղատանը, այդ այգեգործական դեղատանը, որ նաև խաղողի վազերին սրսկեմ, սիրելի հետևորդներ ջան, ինչքան էլ որ նեղվեցի, որ էս իմ սիրուն մշակած ամեն ինչը ցավը մեջն ա մտել, բայց էլի լավ էր, ոնց ասած շնչին հասա, էլի շուտ նկատեցի, այսօր առավոտ նկատեցի, ուզում էի ջրեմ, որ առավոտ շուտ վեր կացա, լավ արև էր, շոգ էր, ասեցի ջրեմ, որ դիմանա։ Հետո որ ջուրը լցրի եկա, մոտեցա, տեսա, որ չէ, չպետք ա ջրեմ, ցավը մտել ա մեջը։ Այդ պահին չգնացի դեղը բերի, որովհետև միևնույնն ա, արդեն ցավը մտել էր մեջը, համ էլ ես լավ գիտեմ, որ այս դեղը պետք ա երեկոյան ժամերին սրսկենք, ու այդ էր պատճառը, որ անմիջապես ես չվազեցի դեղը բերելու։ Գնացի իմ աշխատանքին, առավոտն էլ ձեզ չմիացա, որ նեղված էի, իմ տան գործերն արի, լվացք արի, աման, չաման, համով ճաշ եփեցի, որը դեռ համն էլ չեմ տեսել, պատկերացրեք իմ նեղվածությանը, որ ճաշը եփեմ, հետո գոնե մի պատառ, մի պուճուր բաժին չհամտեսեմ, էլի, բալբի ճաշ եմ եփել, սիրելի հետևորդներ ջան, էս քանի օր ա, որ էս գործերի մեջ էի, ոնց ասած, չոր ու ցամաք, թենց էի սնվում, հաց ու պանիր, բրդուճ, մրդուճ, հա, բայց շատ կարևոր ա նաև ջրալի ճաշերը, որոնց ես շատ եմ սիրում ջրալի ճաշեր, դեռևս մանկության տարիներից ի վեր ջրալի ճաշերի սիրահար եմ, որը շատ օգտակար ա բոլոր բոլորի, սիրելի հետևորդներ ջան։ Դե ինչ ասեմ, գնամ խաղողի վազերը սրսկեմ, այնտեղ, չգիտեմ, տես աղջիկս ոնց կարող եմ տեղադրել, քանի որ նաև այնտեղ այն ավազե սարն ա, դեռևս էդ էլ ա մնում, ես սպասողական եմ, որ այդ վարպետը մի ուրիշ տեղ ա գործանում, ոնց որ ասելով, ասելով, օրերը ձգվում են, սպասողի համար դժվար ա, բայց էն էլ մարդ ա, պետք ա այն իրա գործը վերջացնի, կարևորն էն ա, գիտեմ, որ պետք ա գա, էդ էլ կլինի, նաև էս անձրևներն էլ խանգարում, որը լավն ա թող էն ըլի, բոլորիս համար, սիրելի հետևորդներ ջան։ Դե արդեն գնամ խաղողի վազերն էլ սրսկեմ այդ տեղը։ Էս կողքից սկսվում ա իմ խաղողի վազերը։ Ու արդեն սկսեմ սրսկել, սիրելի հետևորդներ ջան։ Էս կողքին անփուշմոշի թփեր ունեմ, որը ծաղկած ա, երևում ա ձեր համար։ Դրան պետք ա շրջանցեմ, որ կարենամ էս մի վազն էլ սրսկեմ։ Ահա։ Այնքան հարմար ա այս գործիքը, էլ չասելու։ Սենց որ ասենք ես ներքևն եմ կանգնած, էդ էլ պատի վերևն ա, չէ՞ դե, մի քիչ էլ բարձր եմ պահում, ու որ ցողը գնում ա, անձրևի նման իջնում ա, ու վերևի հատվածները նույնպես բուժումը ստանում ա։ 15 օր պահում ա, էս տեղը իր ազդեցությունը 15 օր պահում ա, Նաև ասեմ, որ ինչքան էլ ուզում ա ու շատ իրենք հլում չէ, սա նենց բան ա, որ օրը ցերեկով էլ մեր աչքի առաջ կարա էս ցավը մեջը մտնու։ Ուղղակի դա պահ ա, էլի ասենք, էլի ուշ չէ, թող որ ոչ մի բան ուշ չլինի մեր համար, թեկուզ և մի փոքր ուշացած, բայց հասցնենք։ Վլոգս ավարտեմ, լավ եղեք, սիրելիներս, իսկ ես գործս շարունակեմ։